Բարև իմ սիրելի աշակերտներ, պարոն Արիկնա ձեզ հետ խոսում, արդեն երկու շաբաթա կամ մի շաբաթից ավելա, որ ձեզ չեմ հանդիպել դպրոցներում, եւ ուզեցին, որ առաջինը բարի մաղթանքները ուղարկեմ ձեզ բոլորի, ասեմ, որ անչափ կարոտեր են, եւ վստահ եմ դուք եք կարոտել մեր դասապահերը, եւ լավ լուր ունեմ ձեզի համար, որ սրանից հետո պարբերաբար ամեն շաբաթ թողարկումներ պիտի ունենանք, սա իմ առաջինն է, մեր սիրված երգերի, նոր երգերի եւ ընդհանրապես կխոսենք երկարվեստի, կունենանք տարբեր խաղեր, ձեզի ես ուրեմն կներկայացնեմ նոր application-ներ հայկական երաժշտության, հայկական երկարվեստի համար, եւ դա վերակարգ կլինի, գիտեմ, որ տանն եք, եւ վստահ եմ, որ ձեր ծնողների, մամիկների, պապիկների, քույրիկ, եղբայրների հետ, շունիկների հետ լավ ժամանակ եք անցացնում, եւ գիտեք ինչա, որ սա իսկապես լավ պահան է համար, որ մեկ հատ մեր ընտանիքները վերախմբենք միասին, միասին ուրեմն հավաքվենք, միասին երգենք, միասին խանդավառվենք, միասին ուրախանանք, եւ իմանանք, որ սա կյանքի փորձառություններից մի մասն է, որտեղով մենք դառնում ենք ավելի տոկուն, եւ կյանքը պիտի շարնագվի, եւ դարձյալ դպրոցները կբացվի, ես ձեզ կհանդիպեմ, եւ կշարնագենք մեր երկարվեստի բոլոր դասարանները, մեր բոլոր պահերով, մեր բոլոր տմբուկների կլոր սեղանները, որ ունեինք, այդ տարբեր դասավանդությունները ունենինք, երկաբանությունը, որ ունեինք, երկելով, սովորելով տարբեր երկահանների եւ այլ. Ուրեմն, ինչպես ասեցի, առաջին պահն է, առաջին թողարկումն է սա, եւ խնդրել եմ իմ լավ աշակերտներից մեկը, որ մենք շաբաթական իրար հետ հանդիպում ենք եւ երգում ենք, պատանի եւ չուհի, ինքը հաճախում է ազգային վարժարան, Շամինյան ազգային վարժարանը, որ ինձի հետ այս առաջին ձեռնարկումը միասին անենք եւ ձեզ ներկայացնենք, եւ այն երգերը երգենք, որ ընդհանրապես երգում ենք մենք մեր դպրոցներում եւ մեր դասարաններում. Ուրեմն ինձ հետ այսօր ընկերակցում իմ շատ սիրելի աշակերտուհի Սոլեր Ռավանյան. Սոլեր, հայ, բարև, եւ հուսով եմ, որ կհավանեք, կսիրեք, միասին կերկենք եւ այս երգերը, եւ նույն ժամանակ բոլոր ձեզնից ոմանք, որ այս երգերի բարերը հայերենով եւ ֆոնետիկս բարերը չունեն, եւ կփորձեմ նույնպես նոտաները փորձենք, որ համացանցով ձեզի ավելի մաչելի դարձնենք, որ ցողուն կարողanak փորձեք միասնաբար, եւ նույն ժամանակ էլ քաջալեն, որ ծնողներին են նստասեք, իրենց էլ սովորասեք այս երկերը, եւ որ վերադառնում են, վերամուտ ունենանք մեր դերոստները ավելի զորավոր, ավելի հրճված, ավելի ասես մասնավորապես հայ երկարվեստը մեր դարձած, որտե մենք ենք, չէ՞, հիշում եք ձեզի ասում էին, որ մեր հարևանը չի պահպանելու մեր արվեստը, մենք հայ ժողովուրդ, մենք պիտի պահպանենք մեր երկարվեստը, մեր մշակույթը, եւ որ վերադառնանք դպրոց, արդեն այս երկերը մեր ուշողության մեջ կլինի, եւ հուսով եմ, որ շատ հաճելի մեծ հանդես կունենանք, համեր կունենանք, եւ կներկայացնենք մեր բոլոր սովորած այս երկերը. Պատրաստ ենք, ցոլեր, այո, գնացինք. Ուրեմն առաջին երգը, որ ուզում ենք միասնաբար ձեզի ներկայացնել, որ բոլորը ծանոթեք, բոլորը սովորել եք, կոչվում է Անուշ, Հայրենիք։ Fuck.
Armenian, Kopi Yerjani, Anoosh Hayrenik, Anoosh Hayrenik, Kez Nov Armenian, Kopi Yerjani, Anoosh Hayrenik, Anoosh Hayrenik, Anoosh Hayrenik, Anoosh Hayrenik, Anoosh Hayrenik. Եկ բոլորը նոր այս երկրի հետ միասնաբար ինձ հետ եւ սիրելի ծոլերի հետ ուրեմն մասնակից եղա եւ քիչ հետո կանցնենք մեր հաջորդ երգին։ Սպասեք մեզ։